Էդգար Էլբակյանին, ԵՊՀ ռազմավարական հետազոտությունների կենտրոնի գիտաշխատող, նրա զեկուցման թեման է Թուրքիայի ներկայությունն Ադրբեջանում, ուրիշ կարևոր թեմա եւ Էդգարը փորձելու է կանխատեսել ապագան, ինչպես նշված է զեկուցման մեջ։ Բարև ձեզ հարգելի ներկաներ, ուրախ եմ ձեզ տեսնելով, շնորհակալություն ձեր ներկայության համար, ես միանգամից անցնեմ թեմայից, որտեղ հավելյալ ներկայացման կարիք չունի, վերնագիրը ամեն ինչ ասում է փոխարեն, ես փորձեմ տեխնիկային վարվել։ Շատ կարճ պատմական ներածություն, բայց ոչ թե այսինքն պարզ փաստերի թվարկմամբ, առհասարակ փորձել եմ զեկույցի տրամաբանությունը կառուցել դրա շուրջ, որ փաստերից կարևորները զատենք, որոնց հիման վրա կարող ենք վերլուծական կոնտեքստ ապահովել։ Առաջին հենց կուզեի խոսել անկապության առաջի տարիների մասին ու այն կոնտեքստը, որում թուրք-ադրբեջանական հարաբերությունները գոյացել են, դա խորհրդային միության փլուզումներ ու այս տարածքների ռազմաքաղաքական առումով, նաև մշակութային հոգևոր առումով վակուումիզացիան ու Թուրքիան այն երկիրներ, որը այդ տարիներին նաև արևմուտքի առաջին հերթին որտեղ այդ ժամանակաշրջանը համընկնում էր փոփոխական պատմության ավարտի հետ ու արևմուտքը միայն ԱՄՆ-ն էր այդ ժամանակ, Թուրքիան նաև ԱՄՆ-ի թողտվությամբ ու առաջմղմամբ փորձում էր այդ վակուումը, որն առաջացել էր այստեղ, լցնել։ Դե օբյեկտիվ նախադրյալներ կային, որովհետև սովետական միության հարավային ենթաթևը Կովկասից մինչև Միջին Ասիա թուրքալեզու պետություններ էին, այսինքն բնական նախադրյալներ կային։ Սրանից զատ Թուրքիան նաև ուներ իհարկե սեփական շահագրգռվածությունը, արտահանել իր զարգացման մոդելը, իսկ դա շատ բնական ցանկություն է, ցանկացած երկիր, որ մի քիչ դրա համար ներուժ ունի, ցկտում է դրան, եւ նաեւ հասնել, այսինքն նավթագազային պաշարներին այս տարածաշրջանում, ես թվում ոչ միայն Թուրքիա, կներեք, ոչ միայն Ադրբեջան, այլ նաեւ, այսինքն դեպի թուրքմենական շուկաներ։ Մեծ կոնտեքստը, այսինքն սա է։ Առաջին տարիներին Ադրբեջանում երբ 92-93 թվականներին իշխանության ղեկին էր թուրքամետ հայացքներով հայտնի Աբուլֆազլ Էլչիվեյը, պայմանականորեն այդ կոչում ենք թուրքական ռոմանտիզմի շրջան Ադրբեջանի արտաքին քաղաքականության մեջ, այսինքն առանց որևէ հաշվարկի, առանց ռեալ պոլիտիկա հաշվի առնելով, Էլչիվեյը հարաբերությունները վատացրեց եւ Իրանի հետ եւ Ռուսաստանի Դաշնության հետ, հանուն ուրեմն թուրքական աշխարհի հետ սերտ հարաբերությունների ու թուրքական ազգայնական իդեայի, բայց հաշվարկը սխալ էր այնքանով, որ չնայած ես շեշտեցի, որ Թուրքիան ուներ այդ ամբիցիաները վակուումը լցնելու, բայց ամբիցիաները այդ ժամանակ քիչ էին։ Թուրքիան չուներ այն ուժը, հատկապես Բաղդադում Ռուսաստանի Դաշնության, որ կարողանար դա անել։ Այսինքն այստեղ Ադրբեջանը թեր հաշվարկ կատարեց եւ դա զգալապես իդեպ նաև նպաստեց նրան, որ պատերազմում իրենք պարտվեցին, հաղթեցինք մենք։ Էլչիվեյի իշխանությունից հեռացվելուց հետո փաստացի Հեյդար Ալիևի իշխանության գալով Թուրքիայի հետ հարաբերությունները բերվեցին, ռացիոնալիզացվեցին ու բերվեցին իրական ռեալպոլիտիկի դաշտ։ Ճիշտ է, նա է հեղինակը մեկ ազգ երկու պետության, այդ կարգախոսի 93 թվականի, 94 թվականի փետրվարի Թուրքիա կատարած այցի ժամանակ ինքն է հնչեցրել, այսինքն իրական փաստերով եթե դատենք, Հեյդար Ալիևը ավելի շատ է նպաստել Թուրքիայի հետ հարաբերությունների կառուցարկմանը, քան Էլչիվեյը, թեպետ Էլչիվեյի ամբողջ էթոսը, կենսագրությունը կառուցված է դրա վրա, բայց դա քիչ է, այսինքն եւս մեկ իդեպ կիրառական կարևոր օրինակ է, որ քաղաքականության մեջ մղումները չեն կարևոր, այլ այսինքն կամքը, խելքը եւ գիտահի կառավարումը, թե արդյոք դուք կարողանաս հասնել նպատակների։ Սա մեծ հաշվով պատմական, այսինքն կոնտեքստն էր, որ գալիս է մինչև մեր օրեր, բայց ես իրեն ոչ թե մեր օրեր կբերեմ հիմա ժամանակագրական այսպես պարզ թվարկմամբ, այլ ըստ բովանդակության։ Թուրքիան ինչպիսի ներկայություն ունի
Ադրբեջանում ու էլի ոչ թե կենտրոնանք առանձին ինֆոմիավորների վրա, առանձին փաստերի վրա, այլ կփորձենք առաջին հերթին մոտիվները հասկանալ եւ ամենակարևորը դրանց վրա արդեն եզրակացություններ ու իհարկե կանխատեսում։ Այս ասածս առաջին հերթին իհարկե վերաբերում է տնտեսական ներկայությանը, որովհետև ես ինքս տնտեսագետ չեմ, ես առանձնացրել եմ այն տնտեսական, այսինքն ցուցիչներն ու ռեալիաները, իրականությունները, որոնք կարևոր են քաղաքականության համար։ Այստեղ խոսում ինչու եմ, ասենք, բանկի նկարդրել, հիմա ես կանադառնամ, ասենք, այս նաև ճյուղերի տնտեսության թուրքական ներկայության Ադրբեջանում, բանկի նկարը սիմվոլիկ է, քանի որ ասացի ես առանձնացրել եմ քաղաքական նշանակություն ունեցող տնտեսական ռեալիաները, այսինքն եթե դու մասնակցություն ունես որևէ երկրի ֆինանսական եւ բանկային շուկայի, դա միայն տնտեսական ներկայություն չէ։ Դա նշանակում է նաեւ քաղաքական փոխվստահության մեծ մակարդակ։ Հիմա արդեն այս առաջին շարքի այսպես էքսցենտրիկ ապահովները բոլորիդ էլ իրականում ծանոթ են, ես իրենց շատ այսպես հպանցիկ եմ գրել, որովհետեւ քաջածանոթ եք բոլոր, խոսքը Բաքու-Թբիլիսի Ջեյհանի մասին է, Բաքու-Թբիլիսի Էրզրում գազամուղի, Բաքու-Թբիլիսի կարծիքատողու եւ Թանափի ու Թափի, որոնք վերջերս ուրեմն 1 տարի առաջ, 1-ից 3 տարի առաջ իրականություն դարձան եւ այն մասին են, որ Ադրբեջանը եւ Թուրքիան Վրաստանի տարածքով ունեն նավթագազային ուրեմն հոսընթաց, ինչպես նաեւ երկաթուղային հոսընթաց։ Այսինքն այս մասով որևէ առանձնահատուկ նորություն իրական ասելու չկա, պարզապես սա պետք է ֆիքսել։ Արդեն գալով, այսինքն քիչ թե շատ, ինչ-որ առանձին հիշատակության արժանի բաների, մեկը այն է, որ Թուրքիան, նախ ֆիքսենք, որ ինքը երկրորդ առևտրային գործընկերն է Ադրբեջանի, այսօր եւ արտահանման առումով եւ ներդրման, եւ օտարերկրյա ուղղակի ներդրումներով դարձել երկրորդն է, զիջում է միայն Մեծ Բրիտանիային, բայց հասկանալի է Մեծ Բրիտանիան, այսինքն սոցիոլոգիայի լեզվով ասած, շեղում է, որովհետև գործ ունենք British Petroleum-ի հետ, որը ասենք նավթագազային սեկտորում ունի ներդրում, այսինքն եթե դա հանենք որպես վիճակագրական շեղում, ստացվի որ Թուրքիան նաև առաջին օտարերկրյա ուղղակի ներդրողն է Ադրբեջանում, եւ այս թիվն էլ 13000 թուրքական ընկերություն, այսինքն պատահական չէ, սա ասենք շատ լուրջ կապիտալի մասին է խոսքը։ Այստեղ ինձ մոտ թվեր կա նաև, որտեղ այստեղ մեզ համար քաղաքական առումով շատ կարևոր է քաղաքագիտական դինամիկան։ Ես դրա համար առանձնացրել եմ, թե ինչպես է օրինակ Թուրքիայի մասնաբաժինը, փայը Ադրբեջանի արտաքին առևտրաշրջանառության մեջ աճել, օրինակ տեսեք, 2012-ից 14 թվականներին, այսինքն ընդամենը 7 տարի առաջ, այն ընդամենը 6% էր, իսկ 2019 թվականին արդեն 14 է դարձել։ Այսինքն ֆիքսենք դինամիկան, որ երկու անգամից ավել մեծացում ունենք։ Իհարկե, այստեղ կա դիսբալանս, ինչ առումով, որ այսինքն Թուրքիայի արտահանումը հասկանալիորեն գերազանցում է Ադրբեջանի արտահանմանը դեպի Թուրքիա 5 անգամ, ինչը հօգուտ Ադրբեջանի չէ, բայց կա մի բան, որ հօգուտ Ադրբեջանի է, ես դա անպայման ուզում հիշատակել, որտեղ էլի քաղաքական նշանակություն ունի, այն է, որ այդ հիշատակած ներդրումները, որ ասում եմ, եթե Մեծ Բրիտանիային անենք Թուրքիան առաջին ներդրողն է Ադրբեջան, դրանք գերազանցապես արվում են, ուրեմն մի հատ էլ հիշենք, դրանք գերազանցապես արվում են ոչ նավթային սեկտորում։ Մոտավորապես 2015 թվականից Ադրբեջանը նաև պաշտոնական հայեցակարգային մակարդակով առաջնահերթություն սահմանեց իր ոչ նավթային սեկտորի զարգացումը։ Ադրբեջանը որպես դասական ավտորիտար երկիր պաշտոնական մակարդակով, տեքստային մակարդակով երբեք չի խոսում խնդիրների մասին։ Մինչև 2015 թվականը միակ երկիրը, որը անընդհատ ասում էր, որ Ադրբեջանի տնտեսությունն ունի հոլանդական հիվանդություն, նավթագազային կապվածություն եւ այլն, Հայաստանն էր։ Այսինքն դա հասկանալի է, ինչ որտեղ դա նաև պետք էր մեզ օրինակ քարոզչական նպատակներով, մենք դա ասում ենք, իրենց մոտ, ասենք, քար լռություն էր։ 2015-ից իրենք հասկացան, որ դա իրոք խնդիր է եւ նաեւ որոշեցին բարձրացնել ու փաստորեն այս հարցում իրական Թուրքիան նրանց աջակցում է ներդրումներ անելով հենց այդ հեռանկարային ոլորտում, որոնք ստրուկտուրալ առումով թույլ են տալիս զարգացնել ոչ միայն ուղղակի տնտեսությունը, այլ հասարակությունը առհասարակ։ Դրանք
ձեր բոլորի իմացած շատ հայտնի ոլորտներն են, այսինքն սննդի արդյունաբերություն, տեքստիլ, այսինքն շատ հակացած ֆինանսներ, բանկային ոլորտ, ապահովագրություն, շինարարություն, այստեղ էլի գրել, արդյունաբերություն, տրանսպորտ, այսինքն քանակականից զատ մենք այստեղ տեսեք քանակապես ասեցի, որ առաջինը Մեծ Բրիտանիան է, բայց այսինքն դրա ավելացված արժեքը, չէ, ավելացված արժեքը շատ են արդեն ոլորտի, բայց մուլտիպլիկատիվ էֆեկտն է փոքր, հատկապես հասարակական նշանակության, իսկ Թուրքիան հենց մուլտիպլիկատիվ էֆեկտ է ստեղծում ավելի երկարաժամկետ հեռանկարում Ադրբեջանի ուրեմն տնտեսության եւ հասարակության զարգացման համար։ Սա կառուցվածքային մասնակցության մասով։ Հիմա շատ կարևոր ուրեմն հանգրվանի գալիս լավ, կարևոր նկարը ավելի շատ է զգայուն ձերուշացությունը, ես անդրադառնում թե ինչու եմ այս նկարն ընտրել, ուղղակի ինքը մարդաբանական տեսանկյունից է, հետաքրքիր, այսինքն, չէ, իրականում այստեղ պետությունների ուժերի տարբերություններ է երևում, եթե նայեք Թուրքիայի ղեկավարի հայացքը շատ ավելի հեռունված ու ավելի փիլիսոփայական է, իսկ երկրորդը երևի չմեկնաբան է։ Սա 20 թվականի փետրվարի 25-ն է, կնքվեց արտոնյալ առևտրի կամ պրեֆերենցիալ առևտրի համաձայնագիր այս երկու երկրների միջև, որը ուժի մեջ մտավ նույն տարվա հուլիսի 1-ից։ Չէ, սա շատ կարևոր բան է, որովհետև մինչ այդ թուրքական ապրանքները շատ լուրջ մրցակցության մեջ էին ԱՊՀ-ի ապրանքների հետ Ադրբեջանը, որտեղ ԱՊՀ երկրները, դե իհարկե Հայաստանը հանած, նույն, ասենք, համանման ռեժիմից օգտվում էին։ Եթե կարճ ոչ շատ նեղ մասնագիտական ուսանելիք, սա ընդհանրապես ասենք մաքսերի նվազեցման կամ առհասարակ որոշ ապրանքատեսակների դեպքում մաքսերի վերացման մասին է։ Այսինքն թուրքական ապրանքները եւ ադրբեջանական ապրանքները միմյանց երկրներ գնում են ավելի էժան։ Ու խոսքը վերաբերում է մոտ 15 անուն ապրանքի, որոնք եւ ռազմավարական նշանակություն են եւ սոցիալական։ Դիաբետով հիվանդների համար դեղերը հիմա Ադրբեջան ավելի էժան են մտնում թուրքական դեղերը։ Եվ սա իրեն ուշադրություն դարձեք թվականին, այսինքն փետրվար 25, հուլիսի 1-ին մտավ ուժի մեջ, սա մեծաշուտ պատերազմի տարին էր, ու մենք էլի ֆիքսում ենք դինամիկան Թուրքիայի ծավալման դեպի Ադրբեջան։ Հա։ Էլի կարճ ու, այսինքն թեզիսային ես անդրադառնամ Թուրքիայի արդեն կրոնական ներկայությանը, ի սկզբանե բաստովում արեցի չասացի, որ անդրադառնալու եմ տնտեսական ներկայություն անդրադարձա, կրոնական, շատ հատուկ ռազմական եւ փափուկ ուժի։ Հիմա շատ արագ կրոնականը պետք է հաշվի առնել էլի մի շատ կարևոր այսպես փիլիսոփայական կողմ, որ կրոնի դաշտում նույնպես Թուրքիայում Ադրբեջանում ստեղծվել էր վակուում հետխորհրդային տարիներին։ Եվ այսինքն Թուրքիան այստեղ նույնպես ոնց որ նիշա գտավ, ազատ տարածք գտավ։ Սա վակուումի մասին է, ես ձեզ համար հիմա կթարգմանեմ ինչի մասին է խոսքը։ 2010-13 թվականների դինամիկան է, ես ձեզ ընդհանրապես գույները թարգմանեմ, տոկոսը արդեն դուք ինքներդ կտեսնեք։ Այն վերևի կապույտը մարդիկ են, ովքեր ասել են ես կրոնական չեմ, հավատացյալ չեմ մեր լեզվով, ասած մենք տեսնում ենք նվազում։ Այն 59-ից 41, ընդհանրապես 3 տարվա մեջ։ Մեջտեղի կարմիրը միջինն է, միջին, բայց այստեղ նույնպես տենդենսը կարևոր է, որ միջինից մենք անկում ենք տեսնում դեպի կրոնականը։ Եվ դե արդեն կրոնականը կանաչը, էլի տեսնում ենք 16-ից 27% աճ։ Սա ևս խորքային պատճառներ ունի, առաջին հերթին որտեղ Ադրբեջանում չկա ընդդիմադիր քաղաքական դաշտ եւ մարդիկ շատ հաճախ իրենց բողոքը արտահայտելու այլ ասպարեզ դոմեն չեն գտնում, քան կրոնը։ Բայց սա պատճառներից մեկն է, ուղղակի ասացի առանձնացնել։ Ուղղակի, ինչպես եւ տնտեսության ոլորտում Թուրքիան այստեղ միակը չէր, որ մրցակցում է Ադրբեջանում կրոնական դաշտում, դուք գիտեք Ադրբեջանը գերազանցած է շիա իսլամի երկիր է, Թուրքիան սուննի եւ հաշվի առնելով որ Ադրբեջանում իսլամը մեծ հաշվով ինստիտուցիոնալիզացված չէր, դե այսինքն սովետական տարիներն են ոնց որ իրենց հետ գցել, նաեւ սուննիների ներթափանցման համար պարարտող կար, օրինակ Սաուդյան Արաբիայից եւ Քուվեյթից պայմանական ասենք ներկրվեց վահաբիականություն, սալաֆիականություն, առաջին տարիներին Իրանն էր շատ ակտիվ եւ փորձում էր նաեւ տրանսֆորմացնել իր կրոնական ներկայությունը քաղաքականի, օրինակ այդ տարիներին հենց 91-ին հիմնվեց Ադրբեջանի իսլամական կուսակցությունը, որը 4 տարի անց էլ արգելվեց,
շատ ուժեղ աֆիլիացված էր Իրանի հետ։ Եվ հա, սա իմ ասածը արտացոլվում է նաև մզկիթաշինության ասպարեզում, ես դարձյալ թվերը հանելում շատ խոսում եմ, Թուրքիան Ադրբեջանում 91-ից սկսած կառուցել է 23 մզկիթ, Քուվեյթը 73, իսկ օրինակ Իրանը ընդամենը 1, Սաուդյան Արաբիան 3, Քաթարը նույնպես 1։ Այսինքն այստեղ նույնպես Թուրքիան մեծ մրցակցության մեջ է եղել, բայց Թուրքիային օգնել է հետևյալը, որ չէ, մի քիչ շուտ է։ Թուրքիային օգնել է հետևյալը, որ ինքը հանդես է եկել կոպիտ ասած 3 դեմքերով։ Այսինքն մեկը պետականը, Թուրքիայի կրոնական կառավարչությունը, մյուսը Թուրքիայի այն ժամանակվա փափուկ ուժ հանդիսացող գյուլենական շարժումը, որը, այսինքն եթե շատ կարճ, ապապետական ցանցակենտրոն մի կառույց է, որի առաջնորդը, այսինքն նաև կրոնական հոգևոր առաջնորդ է, Թուրքիայի իհարկե ազգությամբ Ամերիկայում բնակվող, եւ երրորդ դեմքը, որով թուրքական մզկիթները եւ թուրքական կրոնական ներկայացումը կյանք են ստացել, պարզապես թուրք գործարարները։ Կան նաև այդպիսի հարուստ մարդիկ, ըստ Թուրքիայում շապրող, որ մզկիթներ են կառուցել։ Ոնց վարվեց ուրեմն, բացառությամբ թուրքական ներկայության Ադրբեջանը օրենսդրական այնպիսի փոփոխություն արեց, որ մյուսների կրոնական ներկայությունը առավելագույնս սահմանափակեց։ Այսինքն արգելվեցին հանրային վայրերում կրոնական ատրիբուտիկայի կրելը եւ նաեւ արգելվեցին Ադրբեջանում չսովորած եւ այլ պետություններում սովորածների իսլամական ծես անցկացնելը։ Սա հիմնականում իրանական ազդեցությունը մեղմելու համար է։ Նկատեք, որ թեպետ Իրանը նույնպես շիա է, Ադրբեջանը նույնպես շիա, բայց այս հարցը ընդհանրապես քաղաքական է։ Սա ես ուզում ցույց տալ, որ այո, Թուրքիայի կրոնական ներկայությունը առաջին հերթին քաղաքական է։ Սա ամենակարևոր մզկիթներից մեկն է, որ իրենք կառուցել են 96 թվականին Բաքվի կենտրոնում, կոչվում է նահատակների, այսինքն շահիդների մզկիթ, համապատասխան գրառմամբ այն մասին Ղուրանից, որ մոտապես շահիդները չեն մահանում, այսինքն մենք տեսնում ենք կրոնը եւ պատերազմական հռետորաբանությունը մեկտեղ։ Սա ուրեմն Նախիջևանում է կառուցվել, հեռվում ինչպես տեսնում եք, այսինքն Աբրակունից գավառի Օցասար լեռն է։ Այս մզկիթը կոչվում է Քազին Կարաբեկի Փաշայի անունով։ Իսլամական ավանդույթը թույլ տալիս է պարզապես մարդկանց անունով մզկիթներ կոչել, ի տարբերություն քրիստոնեականի, եւ այս մզկիթի բացմանը, որ 99 թվականին է եղել, մասնակցել է մի կողմից Հեյդար Ալիևը, մյուս կողմից, այսինքն Հայաստանի առաջին հանրապետության վաղճանը դրած Քազին Կարաբեկի զորավարի դուստրը։ Այսինքն ելի տեսնում ենք, որ կրոն քաղաքականություն սերտաճած են։ Ես շատ արագ կանադառնամ պարոն Մեկնան ձեր թույլտվությամբ փափուկ ուժին, մի քիչ էլ ես կօգտվեմ այն առիթից, որ իրականում փափուկ ուժը շատ դժվար չափելի է, բայց ելի շատ արագ ասեմ, թե ինչպես եմ ես դինամիկան ֆիքսում, որ Թուրքիայի փափուկ ուժը Ադրբեջանում աճել է։ Նախ դրա համար պարարտ հող կար, որովհետև ինչպես եւ հայկական հասարակությունը անկախությունից հետո ադրբեջանական հասարակությունը նույնպես կողմնորոշվել է ավելի դեպի արևմուտք։ Պարզապես եթե մեր դեպքում այդ արևմուտքը ինչ-որ աներևակայելի մի տարածք էր, այսինքն չափելի չէր մեզ համար, եւ դրա համար դա դառնում էր գլոբալիստական օրակարգ, Ադրբեջանի դեպքում դա Թուրքիան էր, որը հավատակից էր, լեզվով, մշակույթով ինչ-որ նմանություն կար։ Դրա համար իրենց դեպքում այդ արևմտականացումը, այսինքն բերեց օգուտ եւ ոչ թե գլոբալիստականացում։ Կրկնում եմ, փափուկ ուժը դժվար է չափել, անուղղակի փոփոխականներ են պետք։ Ես երկուսը հիշատակեմ, մեկը այդտեղ գրված չէ, մեկը գրված է։ Չգրվածը ասեմ, որ օրինակ 2013 թվականի հարցում Ադրբեջանում, ինչպես եք վերաբերում օտարերկրացու հետ ամուսնությանը եւ ընդհանուր անհանդուրժող տրամադրությունը, բայց ամենաբարձրը թուրքերի հանդեպ է դրական վերաբերմունք, այսինքն 46%-ը նորմալ է համարում, որ ադրբեջանցի աղջիկը ամուսնանա թուրքի հետ։ Իսկ օրինակ ռուսի դեպքում ընդամենը 4%-ը, 95%-ը դեմ է ռուսի հետ ամուսնությանը եւ նույնը դիտել եվրոպացու դեպքում, 9%-ը կողմ է, 90-ը դեմ։ Եվ նաեւ ես այսօր գրվածներից միկրովկայություններին կուզենայի անդրադառնալ, մենք այս վերջի պատերազմի ժամանակ շատ էինք լսում Ալլահու Ակբար, այսինքն կրոնական ազգականչը, որը մինչ այդ բնորոշ չէր ադրբեջանական բանակի զինվորներին։ Երկրորդ այս պատերազմի ընթացքում ես սկսվեց պանծացվել Իլհամ Ալիևի կերպարը, նրան սկսեցին անվանել ռեիս դիմելաձևով, որը
փոխառություն է թուրքական միջավայրի, այսինքն ռեիս նշանակում է ղեկավար, նախագահ, բայց ասենք այդպես կոչում են Էրդողանին, Ալիևին այդպես երբեք չի կոչել, եւ նաեւ երրորդ էլի լինգվիստիկ միկրովկայությունը, որ գիտեք կա արաբերենից եկած ֆաթեհ տերմին, որ նշանակում է նվաճող, այդպիսին էր Մեհմեդ II-ը, որը նվաճել է Կոստանդնուպոլիսը, նրա անունը հենց այդպես է, Մեհմեդ Ֆաթեհ։ Հիմա ադրբեջանցիները Շուշի գրավմանը մասնակցածներին կոչում են Շուշա Ֆաթեհի, այսինքն Շուշին գրավողներ։ Դարձյալ մենք տեսնում ենք թուրքականության, այս դեպքում կարող ասել նաև օսմանականության, ուրեմն ներկայություն։ Ռազմական ներկայության մասին ես չեմ խոսի, նախ մենք ունենք զեկույց եւ երկրորդ կարծում եմ այս պատերազմից հետո մի փոքր անիմաստել է ապացուցել, որ Թուրքիան ունի ռազմական ներկայություն Ադրբեջանում, ընդհանրապես այս մեկ սիմվոլիկ նկարն է, սա ուրեմն Մարտակերտի պաշտպանական շրջանի նախկին 36 մարտական դիրքն է, հայտնի ոչ այնքան բարեհունչ անվանմամբ ժողովրդական շրջանակներում, եւ ինչպես տեսնում եք, այստեղ Թուրքիայի հանրապետության դրոշը շատ ավելի առաջ է, ավելի լավ է երևում, քան ասենք Ադրբեջանին է։ Եվ ես անցնում եմ եզրակացություններին, սա վերջնական հատվածն է։ Պատերազմից հետո Ադրբեջանում ստեղծվեց իմաստի վակուում։ Այդ պետության ամբողջ էթոսը կառուցված էր վրեժխնդրության եւ հայատյացության հիման վրա։ Եվ ինչ որ մի ժամանակ անգամ մասնագիտական շրջանակներից համար անհասկանալի էր, թե ինչով է դա լցվելու, հատկապես հաշվի առնելով, որ այս երրորդ կետում իմ գրած ձևակերպմամբ հիմա պայքար է ընթանում, այսպես ասենք, ադրբեջանական ժառանգության համար, ուսանք միջնադարյան էսթետիկայից են վերցրել այս ձևակերպումը, մի կողմից Ռուսաստանի, մյուս կողմից Թուրքիայի միջև։ Հասկանալի է, որ Թուրքիան շատ է ներխուժել հարավային Կովկաս, ինչպես նախորդ բանախոսը իմ գործընկերը նշեց, եւ սա չի կարող խնդիր չլինել Ադրբեջանի համար։ Եվ նրանք պիտի փորձեն բալանսավորել Ռուսաստանի միջոցով։ Որտեղ այստեղ շատ ակնհայտ է, որ ինչպես մենք տեսանք, թուրքական ներկայությունը նաեւ ուղղակիորեն նշանակում է Ռուսաստանին դուրս մղող ներկայություն։ Եվ այստեղ հասկանալի պատճառներով Ադրբեջանի գործող իշխանությունը հայտնվելու էր խնդրի մեջ, այսինքն մի կողմից նրանց լեգիտիմությունը կարող է ժամանակի ընթացքում կասկածի մեջ մտնել, որտեղ դա կառուցված էր Ղարաբաղի վրա, իսկ իրենք հենց անձամբ հայտարարեցին, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մյուս կողմից կրկնում եմ, ընթանալու է պայքարը, Թուրքիան կոպիտացած իր մասնաբաժինն է ուզենալու այդ հաղթանակի հարցում օգնելու համար, Ռուսաստանը ունենալով Ադրբեջանի այսպես ասած դե ֆակտո տարածքում ռազմական փաստացիորեն ռազմական բազա, անընդհատ դրա մասին է հիշեցնելու, փորձելու է դրա վրա դիվիդենդներ քաղել։ Եվ մենք հիմա վերջերս տեսնում ենք, որ այս խաղում ճիշտ դիրքավորել Սանի որ հարց պատասխան են լինելու, վստահ եմ դուք արտահայտվելու հնարավորություն ունենաք։ Ես ձեզ հորդորում եմ 30 վայրկյանում եզրափակիչ կետերը ասել եւ գալ նստել իմ գործում։ Պատվավոր տեղ է, դրա համար ես չեմ հրաժարվի դրանից։ Հա, իրոք 30 վայրկյան է մնացել։ Մենք տեսնում ենք, որ Իլհամ Ալիևը այս հարցի շատ հեշտ լուծում է գտել։ Այսինքն ինքը շարունակում է հայատյացությունը խթանել եւ հակահայկականության առանցքի շուրջ փորձել պահպանել ներսում իր լեգիտիմությունը, որտեղ հասկանալի է, թե դրսից անընդհատ իրենք խփեն ժողովրդական լեզվով ասած եւ դա խախտելի իր լեգիտիմությունը, նա ներսում դրա կարիքը զգալու է։ Ես չորրորդ կետին չեմ անդրադառնա պարոն Մելքոնյան, թե Հայաստանը ինչ պիտի անի այս խաղում, դա կթողնեմ ձեր նշած հարցի պատասխանին։ Շնորհակալություն։